Համադպրոցական կրթական Օսկարը Կորիզը անցկացվում է հինգերորդ տարին անընդմեջ։ Ի տարբերություն նախորդ տարիների՝ Կորիզը ընդլայնել է գործունեության շառավիղը, մրցույթում ընդգրկելով շուրջ 60 հազար մասնակցի։ Կրթական ամբողջ նախաձեռնությունը հետապնդում է երկու նպատակ։ Առաջին հերթին մեծարել ուսուցչին, որպեսզի վերջինս իրեն գնահատված զգա, ասում է Կորիզ կրթական ծրագրի ղեկավարը։ Մեզ հաջողվեց թակել յուրաքանչյուր դուռ 10 մարզերից 1184 դպրոցներից, որպեսզի աշակերտները կարողանան իրենց ուժերը փորձել եւ ամենից կարեւորը՝ հավատան սեփական ուժերին եւ հավատան, որ կրթությունը կորիզն է երկրի։ Կորիզը նախատեսված է 3-ից 12-րդ դասարանի աշակերտների համար, անկախ դպրոցում ունեցած առաջադիմությունից։ Մրցույթի ընթացքում յուրաքանչյուր աշակերտ հնարավորություն է ստանում հատուկ հարցաշարերի միջոցով ստուգել ուսումնական տարում ձեռք բերված գիտելիքը։ Իսկ մինչ այդ մասնակիցները պատրաստվում են մրցույթին Կորիզ բջջային հավելվածի օգնությամբ, որն ունի 100 հազարից ավելի օգտատեր։ Մրցույթը անցկացվում է օնլայն տարբերակով։ Հարցաշարում ընդգրկված են հարցեր դպրոցական գրեթե բոլոր առարկաներից, թոփ տասնյակը որոշվում է բոլոր դասարաններից, որոնցից էլ ընտրվում են հաղթողները։ Առաջին «Իմ ընկեր Ալեն» ընթերցանության մրցույթին մասնակցել է շուրջ 10 հազար աշակերտ։ Մրցույթի ընթացքում ընթերցվել է 4-ից 5 գիրք։ Այն դարձել է ոչ միայն գրքի, այլև գրքի վաճառքի տոն։ Միքայելը առանձնակի հպարտությամբ է իր ձեռքում պահում Արցախի հերոս Ալեն Մարգարյանի անունը կրող մրցանակը։ Կարևոր է այն, որ բացի Երևանից նաև տարբեր մարզերում այն գործում է այս ծրագիրը, քանի որ բոլորն էլ, ինձ թվում է, կուզենան այսպիսով սովորեն։ Եվ սա շատ գիտելիք տվող միջոցառում է։ Երկրորդ մրցույթը Կորիզ Թելսել ֆիզմատ մաթեմատիկական մրցույթն էր, որին մասնակցել է շուրջ 13 հազար աշակերտ։ Մրցույթի նպատակը աշակերտներին ցույց տալն է, որ մաթեմատիկան յուրաքանչյուր գիտության սկիզբն է ու մեր կյանքի ամենօրյա բաղադրիչը։ Մաթեմատիկան շատ կարևոր առարկա է եւ նրա նկատմամբ սեր ձևավորելը մեծ դեր է խաղում։ Երրորդ մրցույթը, որից էլ սկիզբ է առել ամեն ինչ, դա Կորիզ առարկայական մրցույթն է, որին մասնակցել է 60 հազար աշակերտ։ Մրցույթի նպատակը աշակերտներին ցույց տալն է, որ իրենք Կորիզի ուշադրության կենտրոնում են, եւ կրթությունն է, որ նրանց օգնելու է հասնել հաջողության։ Այս ընդհանուր վարակը, լավ վարակը ամբողջ Հայաստանով, կարծում եմ, շատ մեծ գնահատանքի արժանի է եւ մեր երեխաները իրոք ոգևորված են։ Կորիզ 2025 կրթական մրցանակաբաշխությանը ներկա էին 2000-ից ավելի մասնակիցներ, տնօրեններ, ուսուցիչներ, ծնողներ, կրթական դեսպաններ։ Ինչպես Երևանից, այնպես էլ տարբեր մարզերից եկած աշակերտներն ու նրանց ուսուցիչները ստացան ինչպես դրամական, այնպես էլ խրախուսական մրցանակներ՝ նոթբուքեր, պլանշետներ, բջջային հեռախոսներ։ Կորիզն ի վերջո ուսուցչի տոնի առթիվ կրկին նրանց մեծարելու, աշակերտներին էլ խրախուսելու մեծ ու կարևոր հարթակ է։